Առասպահելու է լինքը վերև է բարձանալու։ Թող մոտենան, ժողովուրդն են հավաքվեն։ Ահագին հաջող փողոց փակեցիք, հա ժողովուրդ։ Ասում են, բա ուրիշ ինչ ձև ունեք, ահա, հավաքվում ենք, երգում ենք, կծանվում են ճանապարհներ իրենց իրանց, տեսակ ձեցի, կասեր մեր ուսանողներից մեկը դետի, տեսակ, ասում է, ես դետին ինչ գյուղը, որ այսքան մեքենակա, մի օր, մոտեցեք, ժողովուրդ ջան, գիտեմ ովին եք կանգնել, բայց հուսամ լսում եք։ Եսա կնկարենք, ասեն ճամփին շարժումը մարեց, այնպես որ մոտեցեք։ Ուրեմն Սևանում, դե գիտեք, այդ դեղին ավտոբուսները երեխաներ են, չէ՞ բերում։ Սրանք չէ, ուրիշ տեսակ, պազիկ կոչվածները։ Սա ասում եմ 2000 քանի տիներ, 2001 Ուրեմն, հիմա ես ինչո՞ պատմեմ, դրա հետ կապ չունի։ Ուրեմն, այդ ծովի ափը, լճի ափին Սևան լեհեցուն իրար հետևից շարված են, տարբեր տեղերից եկել են, տղաներից մեկը նայում ասում է, ես դետին ես որ գյուղնա, որ այսքան երեխա կա։ Հիմա մեկն էլ բանի վրա է, հրապարակի վրա է, տեսակ ձեցի։ Գնաց առաջին անգամն էր, որ ուզում է երեխաների մոտենալ, փախան։ Ինչ ընդհանրապես էս քանի ամիսը երեխեքն են գալիս մոտենում։ Վերջ եկանք, հավաքվեցին։ Հրաշք երիտասարդություն ունենք, մանավանդ մեջներից ուժեղ անհատականությամբ նաև արտահայտվող մարդիկ, որը մեզ մեծ հույս է տալիս, շատ մեծ, որոնք սահմանափակված չեն միայն իրենց, այսպես ասած, ժամանակի հրապուրներով, դեռ գալիս կնանայք։ Բայց ահագին բաց դասը եղել, չես ընթացքում, ես երկ, բան, ինչ ասը սովորել են, նորմալ երկ են։ Շատ օրտվեք դուք։
Երեք ինչպես հայտարարել եմ, մենք մուտք ենք գործել մեր պայքարի երրորդ փուլը։ Այսօր էլ մեր առաջին մարզանքն էր, որ տեղի ունեցավ։ Տարբեր կերպերով ու ձևերով շարունակական է դառնալու։ Եվ բնականաբար որոշակի փուլից նաև կարևոր ձևակերպումներ էլ կլինեն։ Հիմա այսօրը ամփոփելով կարծեմ բերման ենթարկվածներ չկան, կան, ազատ չէ, դուք եք բերման ենթարկվելը, եկեք տեսնել, ովքեր են այսօր բերման ենթարկվել, թվարչև կան, եկեք, եկեք արչև, ձերքը մի բարձրաց, եկեք, ովքեր են այսօր բերման ենթարդրվել, շնորհակալություն, որ հավասար խոսում եք ինձ հետ։ Ուրեմն հավաքվեք, եկեք այս դիմաց եկեք, տղաներ։ Մեր մտա, օպա, ի՞նչ։ Բարև ձեզ, այսքան շատ եք եղել։ Բայց ավելի շատ էիք։ Մտավորականներ, բժիշկներ, ավագին մարդ կար այսօր բերման ենթարկ, արտակ դու, նախկին ոստիկան, ամե, 300 հոգի, համարյա ոստիկանության չապ, ինչ է ասա, հանգիստ, հանգիստ, իշխան, իշխան Գևորգյան, հանգիստ, ինչ է պատահել, ինչ էր ասա, ինչ էր ասա, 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 չէ բան չկա, հիվանդ մարդ էր տարան հիվանդանոց, որ ես ես ֆաշիստ եմ, ֆաշիստ, ով էր ֆաշիստ, եկեք ով, ֆաշիստ եմ, նա, Ժողովուրդ ջան, մենք նախատեսել էինք, որ ժամը 4-ին ենք ամփոփելու, բայց ավելի կանուխ ենք այստեղ, ժամը, ինչպես ասել եմ, 5-ին կամ 5-ից սկսած լինելու ենք Շահումյանի հրապարակում, որպեսզի ժամը 6-ի կողմերը շարժվենք դեպի Սարդարապատ, գնալու ենք Սարդարապատ, գիշերը մնալու ենք, և պետք է նշենք Սարդարապատի ավելի ճիշտ մայիս 28 հանրապետության տոնը, և ամբողջ գիշերը այնտեղ ենք լինելու մեր հերոսների հիշատակով, առավոտյան էլ տոնելու ենք
տոնախմբելու ենք, հիշատակելու ենք եւ ապա վերադառնանք։ Շատ կարևոր է, որ շատ մարդ լինի այնտեղ։ Այսօր գիշերը կլինի կամ վաղը առավոտ կանող կլինի, չափազանց կարևոր է մեզ համար։ Մենք գնում ենք տոնելու եւ դա մեր իրավունքն է։ Ինչո՞ւ բանը կատարվում։ Շատ է։ Այսօր է Բաշապարանը։ Ընդհանրապես ապարանում Բաշապարանը նշում են ամսի 27-ին։ Այո, այո։ Ուրեմն ժամը 5-ին, ավելի ճիշտ 5-ից սկսած մինչև 6-ը, 6-ին կշարժվենք դեպի Սարդարապատ մեքենաներով, մեքենաների շարասյունով։ Մանրամասները չեմ ուզում ասել, ինչպես հիմնական իմաստով չեմ ասել, բայց շատ կարևոր է մեզ համար, որ մենք այս գիշերը եւ վաղն առավոտ Սարդարապատում լինենք եւ այն մարդիկ, ովքեր ուզում են գողանալ մեր ինքնությունը, եւ ինչպես երեկ եմ ասել, եւ դա այդպես է ժողովուրդ, այսօր ինչ տեղի ունենում մեր երկրում, ոչ միայն սահմանային խնդիրը կամ ֆիզիկական գոյության հարցը, այլ եւ հատկապես, որով հետո շատ հեշտ է ոչնչանալը, բովանդակության փոփոխության մասին է մեր։ Մեր որպես ազգ, պետություն, հայրենիք, ժողովուրդ, այդ բովանդակության փոփոխությունն է տեղի ունենում։ Տեսեք ինչու կարծում եք պատահական է այդ իրական Հայաստան կոչելը, կամ պատահական է Արագածի պատկերը այդքան տարածելը։ Երբևէ մեր կյանքում Արագածը հակադրվել է Արարատին։ Ոչ։ Որևէ բան մեր կյանքում այնպես, ինչպես այսօր ներկայացվում է, երբեք մեկը մյուսին չի հակադրվել։ Հակառակ, մեկը հիմքը եղել մյուսին հասնելու համար, եթե չասեմ փոխլրացնող։ Եվ հետևաբար այսօր ինչ որ տեղ է ունենում բովանդակային փոփոխության մասին է, էության փոփոխության մասին է, մարդիկ այդ բաները չեն զգում, վտանգը չեն զգում։ Կարծում եմ պարզ համեմատություններ են, խոսակցություններ են եւ այլն, ոչ, խորքային փոփոխության մասին է, ինչ որ տեղի է ունենում։ Եվ հետեւաբար Սարդարապատն էլ դրանցից մեկն է, մայիսի 28-ը դրանցից մեկն է, մեր այդ խորհրդանիշներից, մեր կարևոր էության մաս կազմող իրադարձություններից։ Եվ նրանք իրավունք ունեն գնալու այնտեղ, ովքեր այդ հակադրությունը չունեն մեր արժեքների միջև։ Այն մնացած, ովքեր գնում են, ձևականությունը ուղղակի մի օր էլ կգա, չեն գնա անշուշտ, բայց ներկայությունը պարզապես ում ես գնում ներկայանում, ում ես հարգանք ընծայում, Եռաբլուրը կլինի, Սարդարապատը կլինի, ցեղասպանության մեր ուշահամալիրը կլինի,
Ո՞ւմ ես գնում ընծայում, ինչու։ Պարզապես օր է օրացույցում նշված և վախ, կվախենաս, որ ժողովուրդը կարող է մեծ քննադատության ենթարկի, եթե չգնաս։ Բայց դու այդ արժեքներին չես հավատում։ Ուրեմն ձևականությունը ամբողջ, այնպես ինչպես մեզ պարտադրում են լինել, հետևաբար մենք իրավունք ունենք, նրանք ովքեր հայրենիք ու պատիվ են ուզում ունենալ, նրանք իրավունք ունեն միայն մուտք գործելու սարդարապատ։ Հետևաբար վերստին ուզում եմ կրկնել, ժամը 5-ից հավաքվում ենք Շահումյանի հրապարակում և 6-ին այնտեղից կշարժվենք դեպի Սարդարապատ։ Ովքեր այստեղից կարող են գալ, այստեղից ի նկատի ունեմ հարմարը հնարավորությունը կա հանգստանալու և այլ խնդիր չունեն, ուրեմն ժամը 5-ից հիշեք, լինելու ենք Շահումյանի հրապարակում և ապա շարժվենք մեքենաներով, շարասյունով շարժվենք դեպի Սարդարապատ։ Ամեն, ինչ-որ բան էիք ասում։ Շատ բարի, ինչպես ասացի, այսօրվա օրը իր որոշակիորեն մարզանքով, այսինքն այն ինչ-որ տեղի է ունեցել առավոտից և են ցնցումները, որի մեջ հայտնվել են, ակնհայտորեն ցույց է տալիս, թե ինչպիսի հոգեվիճակում են գտնվում այս մարդիկ։ Ես չէի ուզենա, որ այդ հոգեվիճակում գտնվեին, որովհետև դրանով նաև վնաս են տալու ընդհանրապես մեր երկրին էլ ավելի խորությամբ։ Բանականությունը և սթափությունը կորցնելու են ի վերջո։ Դա այդպես է։ Եվ նորից եմ ասում, սա ոչ միայն մեր ֆիզիկական, այլև և հատկապես հոգևոր բովանդակության մասին է։ Այդ մարդուն ես վերստին հիշեցնելու եմ, որ եթե տղամարդկություն ունես, կամ չունես, փորձի հանդիպել։ Չէ, ինչ-որ առիթով վստահ եմ, որ հնարավորությունը կունենանք հանդիպելու երես-երես։ Եվ մեր ճանապարհը մեկն է, այլ ընտրանք էլ չկա, ժողովուրդ ջան։ Միայն և միայն իր հեռացումը։ Եվ դա վստահ եմ, որ արձագանքը գտել բոլորի մտքերում ու սրտերում, մեզ մնում է միայն դա վավերացնել, իրագործել, այսպես ասած թղթի վրա ամրագրել։ Այս փողոցներով և այլը, որ քայլում ենք, բնակարաններն էլ եք տեսնում, ես ընկան ուրախ եմ, որ տարիներով դրա մասին եմ մտածել, այսօր, որ փողոցներով քայլում ենք, մարդիկ կարծես թաքնված դրոշներ անեն, անընդհատ դրոշներ են ծածանվում մեր պատշգամբներում, սրանից ավելի գեղեցիկ պատկեր չի կարող լինել, սա նաև մշակույթ է մեզ համար, մեր դրոշի նկատմամբ ունեցած հարգանքով։ Եվ տեսնում եմ, բնակարաններից, պատշգամբներից դրոշները կախված կամ ծածանվում են, մարդիկ որքան հպարտությամբ են ծածանում այդ դրոշը մեր, որը առամարված և իրենց պատճառով ոտնակող եղած դրոշը մեր թշնամու կողմից։ Ամեն անգամ, երբ տեսարանները տեսնում ենք, թե ինչպես է մեր դրոշը նետում և վրան կանգնում և այս ուրեմն մարդու գործընկերն էլ քայլում էր դրոշի վրայով, դա մեր անպատվությունն է ուղղակի, բառից լայն իմաստով։ Այսօր եվրոպական թերթերը ինձ քիչ առաջ Զարոյին ասեց, մեր լրագրող, որ իտալական, գերմանական, ֆրանսական թերթերն են սկսել անդրադառնալ ի վերջո։ Թեպետ անձրա… Reuters-ը։ Reuters։
Reuters-ը, Deutsche Welle, էլ ինչ կա, La Croix, վերջը, ուրեմն անդրադառնում են, ի հավանաբար ոչ մեծ ծավալով, բայց ուրախ եմ, որ Զարուհին այսպես համառոտագիր ներկայացրել է ճանապարհին, դեռ առիթ չի եղել, որովհետև մամուլը նայելու, երեք նաև ռուսական հեռուստաընկերություններ ներկայացնում, Պարսկաստանը, Իրանը շատ հետաքրքիր ելևէջումներ ունի. Անայիս ջան, բարի. Լիբանանից էս հեռուստաընկերություն կաշխատող, վերջը, կարևոր չեն այդ աշխարհագրությունը, մենք էլ մեզ չենք խաբել ու թե աշխարհը ցնցել ենք, բայց ոնց որ մի քիչ շարժվել են, և լավ է դա, ձև են անում իբր թե չեն ազգանում միջազգային կառույցները, իբր չեն ազգանում, սա ինչի մասին է, լավ էլ ազգանում են, բայց իրեն ժամանակն էլ կգա, երբ կա ժամանակ. Ինչ են ասում, ասում են այս շարժումը ձեռնոցը նետել, չէ Զարուհին, Փաշինյան Ալիև տանդեմին, ոչ միայն, ներսում, այլև դրսում, և ես էլ ասում եմ, ինչու եք բաժանում, ասելով Փաշինյան Ալիև տանդեմ, սա մեկն է, Փաշիևնը, այդ տանդեմն է, ամբողջացած, մի կոնցեպտ է դա, ես վիրավորելու համար չեմ ասում, դա ուղղակի կոնցեպտուալ կերպով եմ ներկայացնում, որովհետև այն ինչ որ այստեղ իշխանական քարոշչամեքենան խոսումը անհասկանալի կերպով նույնությամբ հնչում է նաև մեր թշնամիների իշխանական քարոշչամեքենաների միջոցով կամ կողմից, դրանք կլինեն ադրբեջանական, թե կլինեն թուրքական, ինչ այստեղ, ինչ ասում են, բառը բառին մյուս կողմում արտահայտված է, կամ այնտեղից է արտահայտված փոխանցում, այստեղ արտահայտում են կամ հակառակը, սա մեր պատկերն է այսօրվա կյանքի, և ընդհանրապես միշտ ասում եմ, փոխարեն իրենց ամբողջ ջանքն ու ուժը ուղեն հակառակորդին, հակառակ ջանքն ու ուժը ուղում են միացնելու սեփական ժողովրդի դեմ արտահայտվելու համար, մեղմ ասած արտահայտվելու, և որպեսի չերկարացնեմ, ժողովուրդ ջան, ուրեմն ժամը 5-ին Շահումյանի հրապարակում, որպեսի հետո շարժվենք դեպի Սարդարապատ, սա ասում եմ նաև բոլոր նրանց համար, ովքեր դիտում են մեզ և ովքեր ցանկություն ունեն, մեքենաներով, շարասյունով մեկնելու ենք, դե կլինի այնտեղ մեքենաները, ժամը 5-ին կմոտենանք, կիմանաք ամբողջը, այո, ինչու եմ ասում, որովհետև այս ժամանակահատվածը կարճ է, մինչև պատրաստվեն և այլն մարդիկ, հազիվել հասցնենք, մի քիչ էլ գործնական պետք է լինենք, ժամը 6-ին կշարժվենք Սարդարապատ, գիշերը կմնանք Սարդարապատում, շատ հետաքրքիր ծրագիր կլինի այնտեղ, կհիշենք մեր հերոսներին, գիշերվա մարտերը կհիշենք մեր հերոսների, են մեծ վճռական ժամերն ու օրերը, որ անցկացրել են այդ դաշտում, որը մեզ համար սրբագործված է, և այդ 3 տարվա ընթացքում ցեղասպանված, հայրենազրկված ժողովուրդը ինչպես կարողացավ պետականություն հռչակել, սա բացառիկ երևույթ է համաշխարհային պատմության կյանքում, շատ բացառիկ, հայրենիք կորցրած, ցեղասպանված, մոլորված, ոչ մի ուղղությամբ, ոչ մի հույս չունեցող ժողովուրդը ընդամենը 3 տարի հետո մեծ բանակների դիմաց կանգնած հրճակում է իր պետականությունը, չգրված բանը սա, մենք էլ հիմա դժբախտաբար հետընթացն ենք գնում, մենք ամեն ինչ ունեցած հիմա կորցնում ենք այդ պետականությունը,
որը իբրև թե կոչվում է սուվերեն, ինքնիշխան, անկախ, չենք ուզում, որ գուբերնիա դառնա, բայց ուզում ենք, որ վիլայետ դառնա, չենք, արդեն Հայաստանը կոչվում է Ադրբեջանի խանատ, խանություն, այդպես են կոչվում, դժբախտաբար, հիմա դրանից լավը զգալու կամ վատը զգալու հարց չկա, բայց իրականությունը դա է, շատ բարի, էլ չեմ պահում ձեզ, ժամը 5-ին ովքեր գալու են շատ լավ, ովքեր ոչ, առավոտյան եկեք, առավոտյան շարժվեք, շատ կանուխ, գոնե ժամը 7-ին, 8-ին դուրս եկեք տնից և եկեք Սարդարապատ, անհրաժեշտ է և կարևորը, ուրեմն ժամը 5-ին, Շահումյան հրապարակում, ավակվում ենք և ապա շարժվում դեպի Սարդարապատ, ովքեր կարող են և ուսան, որ բոլորն են կարող, ուրեմն միանում ենք և գնում ենք Սարդարապատ, շնորհակալություն, այսօրվա համար, հրաշք օրվա համար, շնորհակալություն, չքնաղ օրվա համար, ահագին հոգնեցրել եք ոստիկաններին, տարտղնված չգիրեն ինչ անեն, ապրեք, ահա, նրանք էլ ուրախացան, ապրեք, ապրեք, շնորհակալություն բոլորին, ձեր շնորհակալություն, շատ լավ, եղավ, ուրեմն կտեսնվենք, ժամը 5-ից, հորտնվեք, ABC մեդիայի հարգելի հետևորդներ, տեղեկացնեմ, որ այսօր ժամը 17:00-ին Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասնակիցները հավաքվելու են Շահումյանի հրապարակում և այնտեղից ուղևորվեն Սարդարապատ։ Բագրատ Սրբազան